քեզ ինձ ինքնքն ոչմեք չկա։ Հա, շատ մարդ է եղել։ Բայց իրենք մտմնացել են անցյալում, հիմա մենակ դու ես։ Ոչ, ես ինչ լավ բան ասեցիր։ Սրտիցս ոնց որ մի ծանր քար եկավ։ Բան չունես ասելու։ Ոչ, ավո, ես քեզ արդեն ամեն ինչ պատմել եմ։ Ամեն ինչ։ Այդ օցի կծածը ի՞նչ է ասել իմ մասին, որ դու այսքան լարվել ես իմ հանդեպ։ Հələսա ապուշին նայ, սիրո արբելը։ Ես ընդամենը ուզում եմ, որ դա սպանություն չլինի։ Ես ուզում եմ, որ դա լինի ընդամենը դժբախտ պատահար, դժվար հասկանալը։